Պարոն Պողոսյան, ձեր թույլտվությամբ եւս մեկ անգամ, քանի որ ուղիղ եթերում են շատ լրատվամիջոցներ գտնում, ուզում եմ հանցագործության մասին հաղորդումը եւս մեկ անգամ պնդել։ Այսօր Ազգային ժողովում, երբ որ դուք մուտք էիք գործում շենք, հենց այդ պահին Ազգային ժողովի նիստերի դահլիճում քաշքշուկ, վիրավորանքներ, հայհոյանքներ, հայհոյողը ՔՊ խմբակցության քարտուղար Արթուր Հովհաննիսյանն էր։ Խնդրում եմ մեր այս միջադեպը հանցագործության մասին որպես հաղորդման հիմք ընդունել եւ ըստ էության լրատվամիջոցի կողմից էլ հրապարակումները, արդեն մամուլում հայտնված տեսանյութերը կարող են հիմք հանդիսանալ, չէ՞, որպեսզի, օրինակ, քննչական կոմիտեում խուլիգանության հատկանիշներով վարույթ նախաձեռնվի։ Տիկին Մանուկյան, շնորհակալ եմ հարցի համար։ Ես ոնց հասկացա, դուք արդեն նախնական իրավական գնահատականը արդեն տվել եք, արդեն հանցանքի վերաբերյալ հաղորդումը փաստացի ըստ էության տալիս եք, բայց ես մի հանգամանք մատնանշեմ եւ կարծում եմ այս առումով իմ հարցը, ձեր հարցին փորձեմ սպառիչ պատասխան տամ։ Օրենքը ըստ էության հանցագործության մասին հաղորդման որոշակի վավերապայմաններ է նախատեսում, պետք է լինի պատշաճ, պետք է լինի համապատասխան ռեկվիզիտներ եւ այլն, այսինքն այս առումով հանցագործության մասին հաղորդումը պետք է լինի պատշաճ։ Մամուլում, ի տարբերություն նախկին օրենքի, մամուլում զետեղված հրապարակումները իմպերատիվ պահանջ չի, որպեսզի դառնա հանցագործության մասին հաղորդում, ինքը կարող է դիտվել, դրա համար առնվազն պետք է, օրինակ, ուսումնասիրվի ձեր մատնանշված տեսագրությունները, բայց չմոռանանք նշել, որ դուք տեղյակ եք, որ քրեական դատավարական նոր օրենքով ներդրվել է նաև մասնավոր մեղադրանքի ինստիտուտը, որով ըստ էության քննչական մարմինները փաստացի վարույթ չեն նախաձեռնում եւ համապատասխան ընթացակարգերով ըստ էության վարույթ չեն նախաձեռնում։ Հետևաբար այս առումով ես տեղյակ չեմ, ինչ է տեղի ունեցել, ձեր խոսքերից դա լսեցի, կուսումնասիրենք, կհասկանանք ինչի մասին է խոսքը։ Առաջին դեպքը չի, նախորդները եւս քննության առարկա չեն դարձել։ Էլի այնտեղ ինչ որ բաներ էին պետք, որ ապացուցվեր, որ դուք իմանաք։ Պատշաճ գրություն նկատի ունեք, պարոն Պողոսյան, այսինքն պատշաճ գրություն հաղորդում, այո։ Եւ գլխավոր դատախազություն, եւ օրինակ վարույթն իրականացնող։ Շատ բարի, դա էլ կանենք, բայց ամեն դեպքում մամուլում կան նաև տեսանյութերը, որոնք համացանցում արդեն հայտնվել են, եւ թե ինչ է տեղի ունեցել այսօր։ Ձեր թույլտվությամբ մի քիչ հեռու պահեք էլի, մի քիչ։ Նախորդների հետ կապված եւս ձեզ ոչինչ հայտնի չի, նախորդ շատ բաներ են եղել Ազգային ժողովի դահլիճում։ Դուք այդ ընթացքում որևէ ձևով չեք արձագանքել այդ ամեն ինչին, սպասել եք, որ հաղորդումներ պատշաճ, ինչպես նշեցի, գործընկերը, ձևով ներկայացվեն։ Դարձյալ ստիպված եմ մատնանշեմ, որ դուք ընդհանրական կերպով նշում եք, որ նախորդներում տեղի ունեցել որոշակի իրադարձություններ, որոնց արդյունքում համապատասխան ընթացք։ Ես տեղյակ չեմ, դուք կոնկրետ դեպքի մաս, չէ, մի վայրկյան կներեք, ավարտեմ, հա։ Ավարտեմ ես։ Կոնկրետ եք ուզում, ուղղակի։ Չէ, այդ կոնկրետին էլ եմ պատասխանելու։ Անհատական դեպքերով ես հիմա չեմ ցանկանա քննարկում ունենամ։ Եթե նախկինում հաղորդումներ են եղել, ենթադրում եմ, որ այդ հաղորդման կապակցությամբ քրեադատավարական ընթացակարգեր գոյություն ունեն։ Ինչ անում վարույթն իրականացնող մարմինը, կամ քրեական վարույթ չի նախաձեռնում, կամ վարույթ է նախաձեռնում։ Եթե վարույթ է նախաձեռնվում, կատարվում է նախաքննություն։ Եթե վարույթ չի նախաձեռնվում, ըստ էության բողոքարկման ընթացակարգերն է պարզաբանվում։ Հիմա մենք, դուք ընդհանրական ձևակերպեցիք ձեր հարցադրումը, մենք պետք է առնվազն հասկանանք։ Պետք է հասկանանք, օրինակ, ես չեմ, հիմա պատրաստ չեմ առանձին դեպքերին անդրադառնամ։ Ես ընդամենը մի հանգամանք կմատնանշեմ։ Եթե վարույթ չի նախաձեռնվել, տեսականորեն բողոքարկման ընթացակարգեր կան։ Պետք է հասկանանք, բողոքարկվել է, չի բողոքարկվել, բողոքարկման արդյունքում որոշակի արդյունք եղել է, չի եղել։ Այսինքն, բերեք անհատական դեպքերին չանդրադառնանք։ Ձեր թույլտվությամբ վերջին հրապարակմանը գազագողության դեպքով բարձրաձայնել Ժողովուրդ օրաթերթը, մասնավորապես թե ինչ է կատարվում գազագողության ոլորտում։ Արդյունքում ներքին գործերի նախարարը ընթացք տվեց դեպքին։ Գործը հասավ քննչական կոմիտե։ Ես ուզում եմ ընթացքը ցույց տամ, հետագայում արդեն քննչական կոմիտեի պաշտոնական հաղորդագրությունից պարզացավ՝ բանդիտները փախել են։ Պարոն Պողոսյան, դուք պատասխանատվություն կրում եք, ինչու դուք ուշացրեցիք, որ բանդիտները փախան։ Օրինակ Էդգար Ղազարյանը, որը հասարակական քաղաքական գործիչ է, մի հայտարարություն արել, իր սեկտը անմիջապես փակվել է, մինչդեռ բանդիտները կարողացան մեր երկրից ճողոպրել ու փախնել։ Դուք պատասխանատվություն կրում եք կոնկրետ բանդիտների փախուստը չկարողանալու կանխելու մասով։ Ես պատասխանատվություն ընդհանրապես կրում եմ այն պահից սկսած, երբ որ ստանձնել եմ քննչական կոմիտեի նախագահի պաշտոնը։ Սա մեկ։ այդ ժամանակ դուք կոմիտեի նախագահն էիք, պարոն Պողոսյան։ Դրա համար շեշտում եմ։ Տիկին Մանուկյան, ձեր մատնանշած դեպքերը ըստ էության գազագողության հետ կապված դեպքեր է։ Նախ եկեք մենք իրադարձությունները, ես գործի առանձին հանգամանքների հետ կապված եկեք այս ձևաչափով ես չեմ պատրաստվում որևիցե քննարկում ունենամ, այսինքն մատնանշեմ քրեական, անդրադառնամ քրեական վարույթով առանձին փաստերի, բայց որպեսզի ձեր հարցին նաև սպառիչ պատասխան տամ։ Առաջին, մենք ըստ էության դուք մատնանշում եք, որ ոստիկանությունը, չէ, նշեցիք առիթը, դա այլ անուններ էի ես տվել։ Այո, Տիկին Մանուկյան, դա այլ վարույթի մասին է խոսքը, այդ վարույթով գազագողության դեպք չկա։ Դա վերաբերվում է ձեր մատնանշած վարույթը, վերաբերվում է, երբ որ տեսուչներին չէին թույլատրել մտնեին եւ ստուգումներ իրականացնեին։ Դա առանձին, դա գազագողության ձեր մատնանշված այդ բառով եմ նշում, որպեսզի պարզ լինի, գազագողության հետ կապված ընդհանրապես դրա հետ կապ չունի այդ վարույթը, որը որ ավելի վաղ էր նախաձեռնվել։ Էս մեկ, բայց մենք ունենք եւս երկու վարույթներ, որոնք նախաձեռնվել են օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում։ Մի վարույթը վերաբերվում է ազգային անվտանգության ծառայությունից ստացված հաղորդման հիման վրա նախաձեռնված վարույթին, մյուսը վերաբերվում է Պետական եկամուտների կոմիտեի կողմից ձեռնարկված համալիր միջոցառումների արդյունքում ստացված տվյալներին, երկու առանձին վարույթներ ունենք։ Այսինքն, այն առաջի վարույթը, որը որ դուք անընդհատ նշում եք եւ որակում եք բանդիտներ եւ այլն, այդ վարույթի հետ ընդհանրապես կապ չունի։ Այս երկու վարույթները, որոնք ավելի ուշ փուլում են նախաձեռնվել, այս վարույթում վարույթն իրականացնող մարմինը ըստ էության քննչական անհետաձգելի գործողություններ կատարել է։ Դուք տեղյակ եք, որ գազալցակայաններ կան, բազմաթիվ գազալցակայաններ, որոնք քննչական գործողությունների կատարման արդյունքում կապարակնքվել է, վարույթ իրականացնող մարմինը ըստ էության իր որոշմամբ արգելել է գործունեությունը, առգրավել է որոշակի առարկաներ, այսինքն այս արդյունքում Պարագլուխները չկան, պարոն Պողոսյան։ Թույլ կտաք ավարտեմ։ Թույլ կտաք ավարտեմ։ Գևորգյան որդին։ Թույլ կտաք ավարտեմ։ Այս վարույթներով հսկայածավալ քննչական գործողություններ են կատարվել, երբ որ վարույթով արդեն իսկ ունեցել ենք բավարար փաստեր, բավարար ապացույցներ, որոնք հիմք կտային, որպեսզի անձանց նկատմամբ քրեական հետապնդումներ հարուցվեր, քննիչը պատշաճ ժամանակին միջնորդություններ է ներկայացրել համապատասխան անձանց դատավարական կարգավիճակ տալու վերաբերյալ որոշումներ կայացնելու վերաբերյալ։ Ստացել ենք այդ միջնորդությունները, հետապնդման որոշումները եւ ձեռնարկել ենք անհրաժեշտ միջոցներ, որպեսզի այդ անձանց նկատմամբ քրեական հետապնդումներ հարուցվի։ Դրանից հետո, դրանից հետո ըստ էության պարզել ենք, որ որոշակի անձինք մինչև վարույթ նույնիսկ նախաձեռնելը լքել էին Հայաստանի Հանրապետության սահմանը։ Այսինքն մենք չէինք չէ կանխատեսեինք, մինչև չունենանք, այսինքն մենք գործում ենք, մենք մեր գործողությունները պետք է լինի օրինական։ Եւ ամենակարևորը, քննիչը չի կարող առանց համապատասխան կարգավիճակի արգելի անձի ելքը Հայաստանի Հանրապետությունից։ Երբ որ ունեցել են քրեական հետապնդման մասին որոշումները, բազմաթիվ անձանց, այդ թվում նաև գործող ընկերությունների, տնտեսվարողների, տնօրենների, աշխատակիցների նկատմամբ քրեական հետապնդումներ է հարուցվել։ Ձեր մատնանշած վարույթներով ունենք կալանքի տակ գտնվող անձինք, ունենք տնային կալանքի տակ գտնվող անձինք եւ ունենք կներեք, դե ես նշեցի, չէ, որ մինչեւ վարույթ նախաձեռնել եք, կներեք, էլի, ասենք դուք ձեր պնդումներն եք անում։ Դուք ձեր պատասխանատվությունը չի, դուք ժամանակին եք գործել, բանդիտները շուտ էին փախել, այդպես կարող ենք ենթադրել։ Միանշանակ։ Մինչեւ վերջ ավարտեմ էլի այս մասով։ Եվ այն անձինք, ովքեր որ մինչեւ քրեական վարույթով քրեական հետապնդման մասին որոշումներ ստանալը, մինչեւ մեղադրանք ներկայացնել, ովքեր լքել էին Հայաստանի Հանրապետության տարածքը, այդ անձանց նկատմամբ հետախուզում է հայտարարվել, խափան միջոց կալանք է ընտրվել եւ եկեք այս տրամաբանությամբ առաջնորդվենք, որովհետեւ ինչ է նշանակում անձինք, հիմա մենք արարքը որակում ենք բանդիտներ, դա երևի ձեր տերմինաբանությունն է, նախկին քրեական օրենսգրքում նման հանցակազմ նախատեսված է եղել, բանդիտիզմ։ Հիմա տենց հանցակազմ գոյություն չունի։ Մենք նույնիսկ հիմա այս պահին չունենք այլ հանցակազմ, մենք ունենք մեխանիզմ, պարզել ենք այդ մեխանիզմի արդյունքում, որ տևական ժամանակ ըստ էության անձինք խեղաթուրված տվյալներ են ներկայացրել սպառված գազի վաճառքի հետ կապված, Ընդ որում այնտեղ ունենք տվյալներ նաև, որ դա արել են տեղեկատվական տեխնոլոգիաների օգտագործմամբ, հաշվիչներ փոխել եւ այլ եւ այլն։ Այս մասով մենք օբյեկտիվ քննություն ենք կատարել, պարզում ենք, անհրաժեշտ ելակետային տվյալներ ունենք, ունենք նաև վերականգնումներ եւ այլն, այսինքն քրեական վարույթի բնականոն ընթացքը միանշանակ ապահովվում է, համակողմանությունը ապահովվում է եւ հավաստիացնում եմ ձեզ, որ քրեական վարույթը տրամաբանական վախճանին կհանգի։ Նախաքննական մարմինը կասկածներ չէր կարող կանխարգելիչ գործողություն։ Ի վերջո գործ ունենք այնպիսի մարդկանց հետ, որ միլիարդավոր դոլարների հետ են, այսպես ասած, գործ ունեցել։ Կանխարգելիչ քայլ անենք, մինչև քրեական գործով կհիմնավորվեր այս մարդկանց մեղքը, թե ոչ։ Ես միգուցե այսպես ոչ իրավաբանական եմ նշում, բայց հասարակ քաղաքացու դեպքում անմիջապես սեկտը կփակեր, անմիջապես նախաքննական գործողություններ կաներ, նա վտանգավոր է, նա հանցագործ է։ Մինչդեռ այս մարդկանց դեպքում գնացինք այնքան, այնքան եւ արդյունքում մարդիկ արդեն վաղուց լքել էին, իմանալով իրենց գլխին ինչ է գալու։ Այս կանխարգելիչ գործողությունները, մտահոգիչ է, որ այսօր շատ դեպքերում նախաքննական մարմինները, իրավաբանները այդ կանխարգելիչ գործողությունների հետևից չեն գնում։ Մինչև դեպքը չի լինում, մինչև սպանությունը չի լինում, բայց մինչև այդ ասում էր՝ սպանելու եմ, մորթելու եմ, մինչև չի լինում դեպքը, գործի չեն անցնում։ Այս սա է մտահոգիչը, պարոն Պողոսյան։ Նշեմ, տիկին Մանուկյան, ձեր հարցադրմանը փորձեմ այս կերպ պատասխանել։ Նախաքննական մարմինը կանխարգելիչ բնույթ կրող գործողություններ ընդհանրապես ես դա չեմ պատկերացնում, ինչպես կարելի է քրեադատավարական օրենքի ընթացակարգերի շրջանակներում կանխարգելիչ, ձեր մատնանշած տերմինաբանությամբ դարձյալ խոսեմ, միջոցառումներ ձեռնարկել, որովհետև օրենքը պարզ է, օրենքը ըստ էության բոլորի համար մեկ է։ Որպեսզի նախաքննական մարմինը հնարավորություն ստանա անձի ելքը Հայաստանի Հանրապետությունից արգելելու վերաբերյալ, պետք է ունենա համապատասխան դատավարական կարգավիճակ ունեցող անձ, տվյալ դեպքում մեղադրյալ, պետք է ունենա համապատասխան խափանման միջոց, տվյալ դեպքում բացակայելու արգելք, եւ նոր միայն այդ իրավապայմանների առկայության պայմաններում է լիազորված քննիչը, որպեսզի արգելի սեկտով Հայաստանի Հանրապետությունից ելքը։ Հակառակ պայմաններում, եթե չունենա մեղադրյալի դատավարական կարգավիճակ ունեցող անձ բացակայելու արգելք, նախաքննական մարմնի, տվյալ դեպքում քննիչի գործողությունները կլինեն ապօրինի։ Ես մի հարց տամ ու իմ գործընկերներին հնարավորություն տամ։ Դուք այն կառույցի ղեկավար նշանակվեցիք, որի նախկին ղեկավարին SMS-ի միջոցով հեռացրեցին։ Մտավախություն չունե՞ք SMS մի օր կամ մի օր մեյլով, օրինակ ասեմ, պարոն Պողոսյան, շնորհակալություն, ցտեսություն ձեզ։ Տիկին Մանուկյան, ես այդ հարցին, մի անգամ էլ այդ հարցը ուղղեցին, այս հարցը տարբեր պաշտոնյաների, այնքան է հնչել այս հարցը, անկեղծ եմ ասում, այս հարցին ես պատասխանել եմ եւ նույն պատասխանն եմ տալու։ Դուք լսել եք իմ պատասխանը։ Չեք լսել։ Որ չեք լսել, դե ստիպված նորից այդ պատասխանը կրկնեմ ըստ էության։ Յուրաքանչյուրս մենք պատրաստ ենք ծառայել մեր երկրին այնքան ժամանակ, քանի դեռ մեր կարիքը կլինի։ Յուրաքանչյուր անգամ ցանկացած պաշտոն ստանձնելուց պետք է նաև պատրաստ լինենք այդ պաշտոնը լքելու, անկախ ձևաչափից։ Իրավապահ մարմինների նկատմամբ, ուժային կառույցի ղեկավարի նկատմամբ օբյեկտիվ է, հարգալից է, բարոյական է այդպես SMS-ով ասել շնորհակալությունը։ Դուք երկար տարիների ծառայության փորձ ունեք, պարոն Պողոսյան, դուք երկար տարիներ ուժային կառույցում եք Երկար տարիների ծառայության փորձ ունեմ, եւ եթե ես ինքս իմ աշխատանքով, վերաբերմունքով նույնիսկ զգամ, որ իմ հետագա պաշտոնավորումը աննպատակահարմար է, ես նույնիսկ չեմ սպասի այդ SMS-ին։ Դուք ո՞նց եք իմանալու, պարոն Պողոսյան, որ Ես դա չեք աշխատել։ Այ նշեց, չէ, փորձը։ Այդ փորձով ես կզգամ ու նաև ես ինքս իմ աշխատանքը կարող եմ գնահատել։ Պարոն Պողոսյան, երեկ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ արդարադատությունը ոչ թե ուշանում է, այլ տեղ չի հասնում, եւ ասաց, որ կառույցները իրավապահ մեկը մյուսի վրա է գցում պատասխանատվությունը եւ այդպիսով արդարադատություն Հայաստանում չի կայանում։ Հիմա օրինակ քննչական կոմիտեն արդյոք անում է ամեն բան, որ չձգձգի գործերը կամ իր գործառույթները ճիշտ կատարի, չուշացնի արդարադատությունը եւ տեղ հասցնի։ Հիմա շնորհակալություն ձեր հարցի համար։ Հիմա դուք ինձ դրդում եք, որպեսզի ես ինքնագովազդով զբաղվեմ, ասեմ, որ քննչական կոմիտեն իրականում այդ խնդիրը կա։ Եթե մենք ունենք այսօր քրեական վարույթներ, քրեական վարույթներ, որ առնվազն 7 տարի, 8 տարի դեռևս նախաքննության փուլում են, Ուրեմն խնդիր կա, չէ՞։ Մենք մեր խնդիրները առաջ հերթին պետք է հասկանանք, եթե մինչև խնդիրները չհասկանանք, այդ խնդիրները չվերհանենք, դրանց լուծման ուղղությամբ միջոցներ չձեռնարկենք, այդ վարույթները շարունակելու են առկա լինել։ Այսինքն, քանի դեռ կա տևական ժամանակ քննվող քրեական վարույթներ, որոնցով դատավարության մասնավոր մասնակիցները մեզանից արդարադատություն են ակնկալում, ուրեմն մենք այդտեղ անելիք ունենք։ Ես կիսում եմ։ Դատախազությանը, դատարաններին, դատավորներին, որտեղ Ես առաջի հերթին մեզ եմ մեղադրում, ինքս այս համակարգում առաջի հերթին ես ինձ եմ մեղադրում, քանի դեռ կան տենց վարույթներ եւ ինձնից կախված ամեն ինչ չեմ արել այդ վարույթների ընթացքը լուծել, ուրեմն առաջի հերթին ինձ եմ մեղադրում։ Պարզ է, չէ՞ պատասխանը։ Պարզ է պատասխանը։ Բավարարված եք։ Պարոն Պողոսյան, ես շարունակեմ, քանի որ ձեր այսպես հանդիպմանը շատ երկար եմ սպասել, բավականին հարցերը շատ են կուտակվել։ Դուք անհետ կորածների ծնողների հետ արդեն երկրորդ հանդիպումն է Ազգային ժողովում տեղի ունեցել եւ այդ հանդիպման ավարտից հետո ծնողները դուրս են եկել եւ բավականին դժգոհություն են արտահայտել։ Առաջին դժգոհությունը օբյեկտիվ էր ըստ էության, որովհետեւ դուք նոր էիք նշանակվել կոմիտեի նախագահ, երկրորդ անգամ հնչեցրեցին այսպիսի կարծիք. փնթի, ջուր ծեծոցի էր այնտեղ, ինչ կատարվում էր, եւ երկրորդ անգամ կրկին, պարոն Պողոսյան, ծնողները հնչեցնում են ձեր անունը։ Ինչու են դժգոհ ձեր աշխատանքից։ Ժամանակ էր տվել, գրեթե 1.5 ամիս անցավ։ Իսկ ինչ էին նշում, որ իմ անունը Ասում էին, որ ըստ էության ԴՆԹ-ների հետ կապված այդ խնդիրները կան, ինչու չեն օրինակ հրավիրում Արսեն Թորոսյանին, Չէ, ես ուզում եմ հասկանամ, իմ անունը ինչի հետ էին կապում։ Ասում են, որ ըստ էության եկել էին, որ պետք է ասեին ինչ են արել, ինչ չեն արել, փաստացի ոչինչ էլ չի արել, փնթի աշխատանք էր։ Այսինքն դուք այդ օրը ինչ հավաքվել էիք 1.5 ամսվա ընթացքում, որ ցույց տայիք, որ ինչ էիք արել, ծնողները դժգոհ գնացին։ Տիկին Մանուկյան, շնորհակալ եմ հարցի համար։ Ես նշեմ, որ որևիցե կերպ, որևիցե անգամ չեմ փորձում ըստ էության արդարացնեմ որևիցե քննիչի գործողությունները, անգործությունը եւ այլն եւ այլն։ Բայց առաջինը արձանագրենք, որ իմ նշանակումից ի վեր եւ նաեւ մինչեւ իմ նշանակումը քրեական վարույթներով հսկայածավալ աշխատանք է կատարված։ Քրեական վարույթը բաղկացած է հարյուրավոր հատորներից։ Այսօր առաջի հերթին պետք է արձանագրենք, որ բոլորս էլ գիտակցում ենք, որ անհայտ կորածների թվաքանակը կամ մինչև այդ այն անձինք, ովքեր որ համաձայնվել են տանեն իրենց երեխեքի մասունքները հուղարկավորեն, այս թիվը նվազել է, չէ՞, եւ նվազել է ինչի արդյունքում, նվազել է նրա արդյունքում, որ քննիչները աշխատանք են կատարել, փորձաքննություններ են նշանակել, գենետիկական տարբեր փորձաքննություններ են նշանակել, այսինքն այս առումով արձանագրենք, որ քննություն կատարվել է։ Հիմա երկրորդ հարցը այն է, թե որքանով է գոհացնում այս քննությունը դատավարության այս կամ այն մասնակցին, սա այլ հարց է։ Մենք կարող ենք մեզնից կախված ամեն ինչ անել, բայց այնուամենայնիվ դարձյալ լինեն մարդիկ, ովքեր օբյեկտիվորեն դժգոհ են քննությունից, որովհետև դատավարության այն մասնակիցները, ովքեր որ դժգոհ են, միգուցե սպասելիքներն այլ են։ Փորձել եք հասկանալ ինչ է։ Այս ավարտեմ, ես ավարտեմ, Տիկին Մանուկյան։ Ես նշեմ, որ հարյուրավոր դարձյալ նշանակումից հետո այս վերջի 3 ամսվա ընթացքում, 4 ամսվա ընթացքում հարյուրավոր քննչական գործողություններ են կատարվել եւ դարձյալ այդ քննչական գործողությունների արդյունքում եղել են նաեւ անձինք, ովքեր որ համաձայնվել են եւ հուղարկավորել են իրենց երեխաներին։ Բայց նաեւ այս ուղղությամբ դեռևս ունենք բազմաթիվ փորձաքննություններ, որոնք ըստ էության իր եզրակացությունները չենք ստացել։ Ինչ վերաբերվում է ծնողների այդ, որ դուք նշեցիք, որակումները, որ ըստ էության փնթի քննություն է կատարել, ես չգիտեմ, դա հավանաբար կապված էր մի գրության հետ, ես երևի այդ կինը ես տեսել եմ այդ հարցազրույցը։ Մանրամասնեք ինչ գրության մասին։ Մի հատ գրություն էր, որտեղ որ քննիչը թույլ էր տվել տեխնիկական վրիպակ, որոշումը կայացրել էր, բայց գրության մեջ այլ անձի անուն ազգանուն էր գրել։ Իր երեխայի Որովհետև չէ, ծանուցելուց, որ գրությունը ուղարկում է որոշումը համապատասխան գրությամբ, գրության մեջ մոռացել էր նախորդ գրության մեջ նույն այլ անձի տվյալներ էր նշել եւ էսի դառավ քննարկման առարկա, որ փնթի քննություն ա կատարվել, այսինքն էսի համարեցին վերաբերմունք քննիչի կողմից։ Նշեմ, որ այդ առումով քննչական կոմիտեում ծառայական քննություն ա նշանակված, բայց Այդ անձը, ով որ այդ գրությունը ստացել է, ինքը լիարժեք ստացավ իր պատասխանը եւ բավարարված է, ինքը համոզվեց, որ դա ըստ էության տեխնիկական վրիպակի արդյունք էր։ Եւ կներեք էլի, կներեք։ Եւ մի գրությունը, մի գրության հիման վրա մատնանշել եւ որակել քննությունը որպես փնթի, տիկին Մանուկյան, կարծում եմ, արդար չի։ 5 տարի է ծնողները սպասում են, պարոն Պողոս։ 5 տարի մենք իրենց հետ փորձել ենք լռել մասնագիտական առումով, իրենք ինչ ասել են, մենք լրագրողներս որևէ ձայն չենք անել, ասել է, որ իրենց որևէ բան պետք չի ասել, բայց փաստացի 5 տարի է ծնողները կոնկրետ պատասխանների են սպասում ու չունեն այդ կոնկրետ պատասխանները։ Ես նաև նշեմ, որ տիկին Մանուկյան, պաշտոնավարումից ի վեր, չգիտեմ տեղյակ եք թե չէ, ես գրեթե ամենօրյա ռեժիմով ընդունում եմ անհետ կորած իմ ծառայողների ծնողներին, կապ չունի, ես նոր նշեցի նաև իմ աշխատանքային ծանրաբեռնվածությունը, աշխատաժամանակը, օրվա ժամի տևողությունը, ցանկացած պահի, երբ որ ծնողները գալիս են, ես անմիջապես ընդունում եմ, լսում եմ իրենց բարձրացված խնդիրների լուծման հետ կապված ըստ էության հենց տեղում լուծումներ եմ առաջարկում եւ մեր ամենօրյա շփումը կա, կարծում եմ շփման պակաս չունենք, հետեւաբար այս առումով մենք մեզնից կախված ամեն ինչ անելու ենք, որպեսզի փորձենք բարձրացված խնդիրները լուծենք հավուր պատշաճ։ Իսկ 44-օրյա պատերազմի հետ կապված քրեական գործերի ընթացքը դուք ինչպես եք գնահատում, որովհետև այս առումով էլ կան սպասելիքներ պատերազմի հետ կապված պատասխանատուների, այն տեղեր, որտեղ մեծ պարտություններ կամ մեծ զոհեր են ունեցել, դրա հետ կապված մարդիկ սպասում են պատասխանների, իրավական գնահատականների։ Ինչ է։ Դուք եթե, շնորհակալ եմ հարցի համար, դուք եթե ուշադրություն եք դարձրել մեր հրապարակումներին, մենք բազմաթիվ հրապարակումներ ենք տվել կապված 44-օրյա պատերազմի հետ կապված իրադարձությունների։ Մենք ունենք քրեական վարույթներ, որ բարձրաստիճան զինվորականների մասով քրեական վարույթները մեղադրական եզրակացությամբ դատան են ուղարկվել։ Առանձին անհատական գործերին բերեք չանդրադառնամ, արարքներին, առանձին փաստական տվյալների չեմ ցանկանում անդրադառնալ, բայց մենք ըստ էության ուղղությունների ենք բաժանել քրեական վարույթը եւ այդ վարույթներով պատշաճ քննություն ենք իրականացրել։ Բազմաթիվ քրեական վարույթներ դուք տեղյակ եք, որ արդեն ուղարկվել է մեղադրական եզրակացությամբ դատարան, ունենք արդեն նաեւ դատարանի մեղադրական դատավճիռներ, դուք գիտեք, տեղյակ եք։ Եւ դեռ առջեւում նաեւ Վիճակագրություն կա, կներեք, պարոն Պողոսյան, քանի քրեական գործ կա։ Հիմա դուք ո՞նց եք պատկերացնում, էդի դա գիտեք, Մոտավոր։ Տասնյակ, տասնյակ։ Եթե չասեմ, եթե վիճակագրություն ա ձեզ պետք, կարող եք գրավոր հարցումալ, հիմա չեմ տիրապետում, բայց բազմաթիվ վարույթներ կան, այնտեղ տարբեր ուղղություններով բաժանված վարույթներ են, ըստ էության տարբեր ուղղությունների, նույնիսկ բաժանված ըստ էության շարքային անձնակազմ, պայմանագրային զինծառայողներ, սպայական անձնակազմ, բարձրագույն սպայական անձնակազմ, ամբողջապես տարբեր ուղղություններով քննություն են կատարել եւ առաջիկայում քրեական վարույթներ կան, որոնք որ դեռևս դատական հեռանկարի առումով վախճան կունենան։ Չեմ ուզում այս պահին կանխորոշեմ քրեական վարույթի ընթացքը, կարծում եմ այս առումով ճիշտ չի լինի։ Իմ վերջին հարցը։ Ես մինչև նիստի դահլիճը, մինչև նիստը կսկսվեր, ես նկատեցի, որ քո պատգամավոր Արփի Դավոյանը ձեզ հետ բավականին այսպես մտերմիկ զրուցում էր եւ այլն։ Ձեր իսկ ղեկավարած կառույցում, պարոն Պողոսյան, քննչական կոմիտեում Արփի Դավոյանի վերաբերյալ քրեական վարույթ կա, որտեղ ինքը վկայի կարգավիճակ ունի։ Դուք քննչական կոմիտեի նախագահն եք, ինքը երկար ձեր հետ զրուցում է, այսինքն բանակցում էր, որ կարճեք գործը։ Իրենք չպետք է մոտենան ձեզ, պարոն Պողոսյան։ Տիկին Մանուկյան։ Որտեվ յուրաքանչյուրը կարող է մոտենալ ձեզ, դուք ղեկավար եք ու հետագայում դուք նաև կաշկանդվածություն ունենաք իրենց նկատմամբ քրեական վարույթներ նախաձեռնելու կամ քրեական գործը ձեր ցանկալի ուղղությամբ տանելու, որովհետև իրենք մտեն։ Հիմա կոնկրետ տիկին Դավոյանի մասով քննչական կոմիտեում ես օրերս էի հարցում ուղարկել եւ հարցման պատասխանը ստացել եմ, որ նախաքննությունը շարունակում է, տիկին Դավոյանը վկայի կարգավիճակ ունի։ Ինչ էր ձեր համոզում այդքան երկար, պարոն Պողոսյան, որ կարճեիք։ Տիկին Մանուկյան, դուք նենց համոզիչ եք ձեր դիտարկումները ներկայացնում, զարմանում, քննիչներից եք սովորել։ Ես որևիցե տեսակի, որևիցե առումով, որևիցե անձից կաշկանդվածություն չունեմ։ Էս մեկ։ Ես չգիտեմ ինչ գործի մասին է խոսքը։ Ձեզ չասեց տիկին Դավոյանը այդ մասին, պարոն։ Մենք գործով որևիցե կոնկրետ քրեական վարույթով կամ առանձին վարույթների վերաբերյալ որևիցե տեսակի, որևիցե քննարկում չենք ունեցել եւ չենք ունենալու։ Ինչ քննարկում ունեցել ենք, եղել է հրապարակային, դուք էլ այնտեղ նստած էիք, մեր այդ ձևաչափով են սահմանափակվել։ Ես կհետևեմ քննության։ Ես սպասել եմ։ Տեսնեմ երկը որն է լինելու, պարոն Պողոսյան։ Բայց դուք ձեր խոսքով նշում եք, որ վկա, եթե անձը վկայի կարգավիճակ ունի, ինչ, Այո, վկա, մեկ քայլ է մեղադրյալը, բայց մեկ քայլ է նաև կարճվել է գործը։ Այսինքն դուք մտածում եք, որ վկայից մեկ քայլ է, բայց դուք գիտեք, որ նոր օրենքով արգելվում է, եթե անձը փաստացի կասկածվում է, որպես վկա հարցաքննել։ Գիտեք։ Դա չգիտեի։ Դե իմացեք։ Բայց բոլոր դեպքերում ես կհետևեմ քննության ընթացքին։ Հարգելի լրագրողներ, ես անկեղծ եմ ասում, կներեք էլի, ես հասկանում եմ, ես հույս ունեմ, որ այն հրապարակային քննարկումների ժամանակ նաև ձեր կողմից բարձրացվող բազմաթիվ հարցերին ես անդրադարձա, կներեք, խնդրում եմ, մի հանգամանք չանտեսեք, որ ես մի քանի ժամ նիստում ելույթ եմ ունեցել եւ բնականաբար հոգնել եմ։ Ընդամենը վերջին հարցը։ Օրինակ, սպառնում է քաղաքացուն անձը, ես կտամ հետո այդ անձը ով է, լեզուդ կկտրեմ, ականջներդ կկտրեմ, դա սպառնալիք է թե ոչ, դուք պրոֆեսիոնալ իրավաբան եք։ Ես պրոֆեսիոնալ իրավաբան որպես պատասխանեմ, եթե դուք ասում եք, համեստաբար ընդունեք որպես սպառնալիք, լեզուդ կկտրեմ, ականջներդ կկտրեմ։ Տիկին Մանուկյան, անկեղծ որպես իրավաբան, ոչ թե որպես պրոֆեսիոնալ, այլ որպես հասարակ իրավաբան նշեմ։ Ցանկացած բառ, ցանկացած բառակապակցություն հնչեցնելը տարբեր իրադրություններում, տարբեր իրավիճակներում կարող է մի դեպքում ընկալվել որպես սպառնալիք, ընդ որում հանցակազմի տեսանկյունից շատ-շատ կարևոր է տուժողի սուբյեկտիվ ընկալումը։ Մեկ, չէ, լսեք մինչև վերջ։ Տուժողն ասում է ինձ, այո, կսպանի ինքը։ Գնացի հաղորդում է տվել, պարոն Պողոսյան ջան։ Էդգար Ղազարյանը, ԿՊ խմբակցության քարտուղար Արթուր Հովհաննիսյանի մասին։ Բայց ես ասեցի իրադրությունը, ժամանակը, վայրը, դրանից առաջ տեղի ունեցող իրադարձությունները, մի հատ սենց մի օրինակ բերեմ։ Ծնողը իր երեխուն, օրինակ, ինչ-որ նույն ձեր ասած բառակապակցությամբ ինչ-որ արտահայտություն է, դա դիտելու ենք սպառնալիք։ Նույնական դեպքերը չեն, ազգային ժողովի նիստերի դահլիճում անձն ասում է, այո, ընդունեք սպառնալիք, լեզուդ կկտրեմ, ականջներդ կկտրեմ։ Ես սահմանափակվեմ, չէ, ես սահմանափակվեմ այս առումով ձեր հարցին, կարծում եմ պատասխանեցի։ Շնորհակալ եմ ձեզանից, անչափ հաջողություն։